Այս կենտրոնը կոչվում է Վարագատուն եւ արդիկում իբրև եկեղեցի է ծառայում։ Աշնանը Վարագատանակից կկառուցվի Սուրբ Հովանես եկեղեցին։ Խոնարհված երկու եկեղեցի, Սուրբ Գրիգոր Լուսավորիչն ու Սուրբ Աստվածածինն էլ կվերակառուցվեն, ամբողջացնելով եկեղեցական համալիրը։ Այն կդառնա արդեկի թեմի առաջնորդանիստը, իսկ առայժմ այստեղ վեմ քարով պատարագ է մատուցվում։ Սուրբարության տոնին բարերար Դավիթ Վարագյանի եւ մայրաքաղաքից բազմաթիվ հյուրերի մասնակցությամբ զանգակատան խաչը տեղադրվեց։ Հոգևորականները կանոնի համաձայն նախ ջրով գինով լվացին խաչը, ապա արթիկի թեմի առաջնորդ Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյան նոծեց այն։ Համայնքը մեծ է, գալիս է, մասնակցում են առողություններին, հոգևորականները ափի բուրը աշատում են, հավատացյալները եկեղեցին սիրում են, այստեղի ժողովրդը եկեղեցասեր ժողովրդ է եւ եկեղեցականացած ժողովրդ է, ավանդությունները պահող, հարգող, սիրող, եւ տեսնում ենք, թե ինչպես հավատքը զորանում է այստեղ։ Վարագատան բարերարը Դավիթ Վարագյանը ծնվել ու մեծացել է արթիկում, սակայն 1976 թվականից Ալմատայում է բնակվում, չնայած հեռավորությանը հայրենի քաղաքին միշտ է օգտակար լինում։ Ժամանակին հին եկեղեցին, որը կանգնած է նոր եկեղեցի կողքին, իմ պապերն են վերակառուցել։ Խոսք եմ տվել, որպեսզի հնարավորության դեպքում կարողանանք կառուցենք եւ վերակառուցենք եւ հինը։ Իհարկե, ցանկացած այսպիսի կառույց, որը կառուցվում է արդեն նոր Հայաստանում, այսինքն սովետական կարգերից հետո, գոհացնում է ժողովրդին նորից հետևերադառնում հավատքին։ Վարագատանը նաև քարոշչական կենտրոն է գործում՝ Կիրակնորիա դպրոց և Երկչախումբ։ Երբեմն էլ այն ծառայում է համայնքային տարբեր միջոցառումներ անցկացնելու համար։ Հանդիպման հաջորդ առիթը զանգակատան զանգի տեղադրումը կլինի։ Այն արդեն ձուլվում է Վորոնեժ քաղաքում։ Մերի Հովսեփյան, Վարդգես Մանուկյան, եկեղեցական կյանք։